Բարև և բարի գալուստ իմ նոր վիդեո, ձեզ հետ Դավիթն է և դուք գտնում եք Dav Game YouTube-յան ալիքում։ Բարևի։ Բարև ձեզ։ Զորա։ Ուրեմն, մենք այսօր գտնում ենք դվա բլոկի վրա, չէ, կատակ եմ անում։ Ուրեմն, Սոֆի տակի բլոկը մենք պետք է քանդենք, երևի շատերը եթե խաղացել եք One Block, կիմանաք, որ այս խաղում կարևոր է, որ մենք խաղանք։ Ավայ, այս ինչ եմ անում։ Մի խոսքով, դե ինչ, սկսում է նոր վժիվանյա, բայց One Block-ի վրա։ Մենք գտնում ենք մեկ բլոկի վրա։ Ես եմ մեռնել։ Սոֆին ես հենց նոր գցեցի։ Եվ ես նորից ծնվեցի։ Սոֆի, արի այստեղ, որ ես պետք է բլոկը քանդեմ, մի քիչ տարածքը մեծացնեմ։ Shift-ով գնա, որ հանկարծ չչրփվես։ Հա, shift-ով։ Ես քեզ գիտեմ, էլի։ Գնա հենց այդ բլոկի ամենաանկյունը, որ հանկարծ բլոկները դու չվեկալես։ Ախպեր, բա դու կարաս շարվես։ One block։ Ես վեկալեցի։ Լավ, հետո կտամ։ Արա աշկից գիտեք ստե, հա, էսի աշկից մենք անցանք առաջին փուլը, ու մեզի ասեց ինչ փուլեր են լինելու մինչև դրակոնին հասնելը։ Էս ինչ է կատարվում։ Էլի ինձ տվեց, ես քեզ հետո կտամ։ Ա, всё, ոնց որ դզվավ։ Վայ! Հավերը։ Հələ դու էլ գնա։ Արա, դու, ասենք շատ ապուշավարի է աշխատում։ Հիմա ինձ խոզ տալիս է, այդ խոզին ինչ անեմ։ Կուշտ հա։ Էսի փեդ ա, պետք է սրա հետ զգուշ լինել։ Մհան ինձ տվեց։ Հիմա այս փեդը քելեք սրանից սարքենք։ Կարող ես երկու Հետ գնա։ Տուր։ Տենց հիմա տուր ես։ Ես պահանջում եմ։ Այդ փեդը քեզանից։ Այ մամա ջան։ Շնորհակալություն։ Ժողովուրդ, այսպես շատ հավես անցնում ա մեր օրը այս բանը։ Մի հատ ուրախացի, ուրախացի, տես ինչ հավես անց։ Լավ, դեն գնա այն անկյունը լրվցրա քո համար։ Վայ! Զգուշ եղ այդ խոզին, էդի մեր ուտելիքի աղբյուրն ա։ Բալե։ Հա։ Սպասի լը, ես աշկից պտի ստեմ մի բան անեմ։ Վայ! Արա, ասի, թռնեմ ընդեղ, խոզի հետևից խփեմ, ինքը գնա, ջոգիկ։ Այ։ Այսօր կհաշվենք քանի անգամ ենք մեռել։ Շնորհակալություն։ Շնորհակալություն, տեսություն։ Okay։ Օ, սենց, էս սենց անհետաքրքիր մենք արա, ու դու դեբիլ չես։ Դե մեկ վսը մեկ, էլի։ Դե սա վեճերս կորավ։ Չէ, կատակ եմ անում, ժողովուրդ, ես խաղից առաջ այս խաղը սախրանց ինվենտար չէր դրել, բայց քանի որ մենք առանց սախրանց ինվենտարի ուղղակի իրար կփրթեինք, Սոֆի, զգուշ կծնվես, ստե կով կա տարածքում։ Կով չի։ Հանգիստ, ուրա, կովի կծնվես, ուրա, ուրա, կովը, արի շատ, Գցի այդ փետը ինձ։ Մենակ փետը։ Արա, բա ինչի ուրիշ բան կա մոտդ։ Դե թողնեկից որ շարվեմ։ Վախ, մամա ջան, գլուխդ բարձրացրա մի քիչ, շատ չէ, որ դուս չընկնի հանկարծ։ Սենց։ Չէ, ահա, տենց է կարաս։ Այտենց։ Այտենց գցի, գցի, գցի։ Արա, տես կովը ուզում ա առաջ գա։ Կովը ուզում ա առաջ գա, մենք ենք իրան հետ տալի։ Եկար։ Վախ! Կներես, չէի ուզում քեզի խփեի Դե ոռի։ ինձ ասում ես մի խփի ու դու ես խփում։ Արա, դե պայտակ ստացվեց, գցի այդ փետը։ Որ գցի այդ փետը։ Փեդով չենք շարվելու։ Նու իհարկե մենք կարող ա երկար ժամանակ անցնի, մենք խնդրենք, որ մեզ իմ քիչ բոնուսնի սունդուկ։ Եկա, լավ ո։ Արա, մեզի բոնուսնի սունդուկ տվեց։ Ո՞վ ասում։ Ես։ Ինչ կա մեջը։ Շատ բան չկար։ Լավ ո։ Արա դե, ինչ ես մեջ ես մտնում, կթողես քանդեմ։ Սունդուկ ա։ Նա սունդուկը քանդեցի պրծա։ Տես կարող է սունդուկի մեջ բան կա։ Հա, նայեցի ինչ կա։ Մի հատ է նայ։ Սով ջան, եթե սունդուկը քանդում ես, սունդուկի մեջ ինչ կա չկա ընկնում է։ Օրա, Մեր բախտը ոնց բերեց, վրան մեղուի բան էլ կա։ Արա ինչ ես անում։ Եթե սունդուկը քանդում ես, սունդուկի մեջ եղած ամեն ինչն էլ ընկնում է։ Բայց ինչ կա սունդուկի մեջ։ Այ էս էր, մեկ էլ ծառի այդ բանը։ Կարամ քեզ էլի բան տամ։ Արա մեղու էլ կա, դες մենք մեղր կունենանք։ Մալադես դա։ Խնդրեմ, ինչի համար։ Արա, գրիպնոյ կով։ Էսի կարմիր կով է։ Դուք տեսած չես, բայց Կարմիր կով է, բաժանորդները եթե Ստեղ էլի մահացամ։ Հանգիստ Դավո։ Գցի հենց հիմա այդ բլոկները։ Մեկը շարեցի, բայց ես մեկը գտամ։ Վախ։ Արա մեր կովին։ Ով։ Արա էս մեղուն եկավ մեր կովին գցեց։ Տուպոյ, տուպոյ։ Արա դու ով ես դառը, որ իմ կովին գցես, այ դեբիլ։ Էն է կարմիր։ Հա, չէ, ասենք։ Մալադես, Դավո։ Խնդրեմ, ինչի համար։ Բրատ, գնա այն անկյունում կանգնի, որ Էդ իմ համար է սարք։ Հա, հենց քո համար այդ անկյունը թափթազա սարքել եմ։ Ա, նարի կով ջան, հələ տես ինչ ենք անում ստե։ Յոգիր կովի հետ ավելի ջերմ եմ, քան քո։ Որտեվ կովը մեզի կաթ ա տալու, դու մեզ ինչ ես տալու։ Ինգա։ Ո՞վ ընկա։ Ժողովուրդ, քանդում ենք նորից։ Արա, խոս չընկնես, թե չէ ես քեզ կգցեմ ստուց։ Ժողովուրդ, նայեք, shift-ը արա, իր համար կանգնել է։ Շնորհակալություն։ Ես այսօր Էլի սունդուկ։ Դզեց։ Ինչ։ Թավա, հենց ես մեռնում եմ սունդուկ, հա, Հա։ Կարող է քեզ մի հատ սպանենք, նորից է սունդուկ գա։ Արա կովս։ Ես գիտեի դու ես։ Ես գիտեի դու ես։ Ես գիտեի դու ես։ Կովս արա։ Արա տեսար քո ընկերոջը գցին։ Հələ քեզ մենք է իրան գցենք։ Չէ։ Ախ, ախ։ Ով աշխատի նա։ Էդ ինչ կապ ուներ ըստեղ։ Խաղ ասեցի։ Լավ, արի մի քիչ դու քանդի, թողում եմ։ Դու էլ ես այս Ժիվանիայի անդամ, այս բլոկները քանդի։ Ուրա։ Էս սունդուկ որ դրած է էդ, Ահա։ սունդուկները քանդեմ։ Խոս ջան։ Արա ինչ սունդուկ, հիմա այդ սունդուկը քանդի, հետո էլ սունդուկ չի լինի, հիմա հետո ուրիշ բան կլինի։ Արա ժողովուրդ, ես ոնց եմ իր հետ ցելի մինչև բլոկների վերջը։ Կարմիր կովը կաշի չի փոխի։ Էդ ինչ կապ ունի սրա հետ։ Էլի սունդուկ։ Հա, արա, հենց ես եմ բացում սունդուկները, մեջից լիքը հարուստ բան, վեշեր ա ընկնում, հենց ինքն է սունդուկը բացում, մեջից այն աղքատ ապուշ բաներն ա ընկնում, որը Էլի որ խոզ։ կարա հանգիստ աղին ընկնի։ Էլի սունդուկ։ Էլի խնձոր։ Ժողովուրդ, քանի որ մենք հələ որ նենց բաներ ա ընկնում, որ ձեռով կարում ենք քանդենք։ Եկեք սկզբի համար մի հատ ստեղ սենց բան սարքենք, որ փետ ընկնի էլի բան անենք, վերցնենք։ Հանկարծ չգնա կորի էլի։ Դավո։ Հա։ Օ, արա այդ ծառը տուր ինձ։ Դա սպասի տամ։ Սպասի վեկալեն տամ։ Լավ, ես վեկալ արդեն։ Շնորհակալություն։ Անա այս մս ծառը կդնենք էս անկյունում, այս մի ծառը կդնենք էս անկյունում, այս Դե մի ծառն էլ զոմբիներ չեն չգիտեմ ծնվում։ թե ուր կդնեմ։ Հա? Այստեղ զոմբիներ չեն ծնվում։ Ծնվում են, բա ինչ են անում։ Հա? Հա։ Բա ինչա զոմբիները ուստից ի՞նչն է դրա լավ, ասում է լավ է։ Դա թող ես չեմ։ Կարող է հող ունենաս։ Բեսամ հող 5 հատ։ դե քիչ։ Դրա գժի տեղ ա դնում ես մարդու ինձի։ Գլուխդ բարձր է նորքից։ որ է, գցեց ինքն է վեկալեց, հələ որ։ Վա։ Դավ պասի։ Իս ինչ էր մեջը կար։ Խի քանդիր։ Քանդեցի վեկալ էր, գցի ինձի։ Ուտելիքը չէ։ Հողը գցի ինձի։ Դավ ջան, եան գնա գցեմ։ Ա, բայց ոչինչ որ դու գլուխդ իջացնում ես ներքև, դու հենց քո տակն ես գցում։ Վայ։ Նորմալ է, այսենց գլուխը բարձրա Վեկալի։ միջինի կարգի։ Վեկալի։ Հա, վայ, արդեն գցել ես։ Գնացեք եան էլի խոզեր ջան։ Արա, հա լավ, ես ասի ստե Ձե։ Այդ ծառերն է տուր ինձ, որ բան անեմ, ցանեմ։ Պասի։ Օրո։ Արա, սաղ ծառերի վրա բան կա։ Այդ ինչ էր ասում։ Մեղու։ Մեղուի այդ բանից։ Վախ, Սոֆինա ինչ է մեղը։ Ծառը ծնվա վրես։ Պարկել եմ։ Դավ քեզ որը տամ ստուց։ Տուց։ Հələ որ սաղ կա ես պահես քեզ, հետո կկիսվենք։ Okay։ Ահա։ Այսենց անցնում One Block-ի առաջին օրերը։ Լավ ժողովուրդ, էս փետերը քանդենք, մի քիչ էլ լույսը բացվի, ուշ միացնեմ վիդեոն, որովհետև չեմ կարծում սենց հետաքրքիր է։ Ժողովուրդ, ուրեմն մենք ստե քանդում էինք, մեզի սրտիկներով սունդուկ ընկավ ու մեջից ջուր ընկավ վեդրոյով։ Հիմա ով չգիտի այդ վեդրոյով ջուրը պետք է օգտագործել Արա, ինչ եք անում։ Հա, այս վեդրոյով ջուրը պետք է օգտագործել սրա համար։ Սգում ենք Մտնել ես։ ներքև, չէ։ Սոֆի, խի մտար։ Սգում ենք ներքև ու այ այս սրա տակը սենց բլոկ ենք դնում, որովհետև այդ նշան ա, որ շուտով կարող է գրաբիներ ծնվեն։ Գրաբինը ո՞րն է։ Գրաբին են որ պեսոկի նման բան է, հենց դնում ես ինքը միանգամից թափում ա ներքև։ Դրա համար էսի մեզի տվել ա, որ հենց էդի ընկնի, մենք արդեն գրաբին անիմաստ չընկնի Ես էլի արդեն կորի։ այս բլոկները ջարդել, մինչև դու բան ես անում։ Ջարդի։ Բայց մի հատ այդ պես բանից տուր ինձ էլի։ Արա կովին խփիր ընկավ։ Արա դու ընդհանրապես նայում ես դեմը։ Դա Չէ, ես դրա հետ չեմ, ես հող եմ ուզում, հող, ղ, չունեմ։ ղ-ով։ Գլինայի չունեմ։ Սոֆի 7 հատ ունես, ասում ես չունեմ։ Ո՞ւր ա։ Լավ, հեսա ես տեից կվեկալեմ։ Հա, բայց ո՞ւր ա։ Հա, հող։ Ես պեսոկ լսեցի։ Բա ասում մի ժամը հող եմ գոռում ականջի տակ, ասում է ես պեսոկ լսեցի։ Դա ոսի Թող միջը ես քանդեմ, դու գնա ընդ այդ ծառերին բան արա ուշադիր եղի։ որ ծառերնի ուշադիր։ Ես էլ կաճացնեմ ծառը։ Չէ, մի Արա բա չաճեցնեմ, որ մի քիչ ծառ ունենանք, հնար ես ծառը բան արա։ Բայց դե դու էլ ունես այդ աճացնելու բաները, չէ՞ որ սունդուկից ընկավ։ 6 հատ։ Արա խի են ես սրանք միշտ իմ գլխին աճում։ Ահա։ Արա Լավ, ես ոնց քանդենք։ ես ծառը աճած։ Էլիկով, բախտդ բերեց, այն մեկը ընկավ նորից եկան։ Լավ, ես ոնց եմ ես ծառը աճած։ Էլի սունդուկ, Ու ինչ կա սունդուկի մեջ։ գազար, բան։ Ուրա, ուրա։ Այ մարդ չվեկալես, էսի ես պիտի հետո ցանեմ։ Էսի ուտելու համար չի, էսի ցանելու համար է։ Էսի հետո ցանում ենք, որ շատանա։ Սոխ վեկալիչ։ Բա ինչ անեմ, ես համ քեզ ասում եմ մի վեկալ, բա դու չվեկալես, ես չվեկալեմ, բա ով վեկալի։ Խի ես խփում։ Որ գնաս ըստեից։ Սով ջան, քանդելու եմ, վեշերը քեզ ա գալու։ Անտես քեզ եկավ։ Չի եկել։ Եկել ա, սունդուկ քանդեցի քեզ եկավ։ Սունդուկը ինձ եկավ։ Հող է քեզ եկավ։ Այնց որ այն կողմ գնա դու ծառ քանդի։ Թե քանդել ես։ Ոնց քանդեմ, հələ նայ։ Ձեռով, Սոֆի։ Դա աճացնեմ, ոնց անճացնեմ, կես ժամը հաչում եմ։ Դու հաչում ես խի։ Նա բայց ես իսի արդեն բան եմ, ծնվածրել եմ, չէ՞, եսի քանդի, մինչև նորը կաճացնենք։ Ջարդեմ ես բանը։ Ինչը չջարդ։ Օ, արդեն մենք քարի բիոմ անցանք։ Մենք արդեն քար էր մեզ ինքնելու, քար էր, ռուդաներ։ Սպասի։ Սա 20 վայրկյանից մեզի կընկնի։ Սպասեք մի հատ արա, այն որ տեղածնվել են անտերը։ Բայց ես քեզ չեմ խփել։ Երբ խփեցի, Սոֆի։ Ձեռս առնում։ Հիմա ինձ կիրկա սարքեն, որ արդեն կարենանք էդի քանդենք։ Սունդուկ ընկավ։ Մեջ ինչ էր, ա, որ։ Ժելեզնի թուր։ Հա։ Էս աստե սունդուկ կդնեմ, այս ժելեզնի թուրը դի։ Մի հատ ցույց կտաս ինչ էր անգել։ Էս, մեկ էլ էս։ Մեկ էլ ինչ։ Հա, մեկ է հացը։ Հա, էսա ստե սունդուկ դնեմ դիր դրա մեջ, այդ դրանք կարևոր բաները։ Ես սունդուկ 9 հատ ունեմ, կարամ ես դնեմ։ Չէ, լավ է, սրա մեջ դիր, հետո այդ 9 հատ սունդուկը մի բան։ 9 հատ սունդուկ ես որ դուց։ Հա չնայած ես մոռացա, դու որ ես ծառ էի քանդում, դու ինչքան սունդուկներ հանդիպեցի։ Այո։ Արա Google։ Մեր առաջին Google-ը։ Կիրկա ունես։ Ինձ ընկավ Google-ը, ես սաղ սունդուկի մեջ եմ դնում, քարը ինձ։ Զոմբի։ Всё, գցին կարտայից դուրս։ Ասի մոտ սունդուկի մեջ բաներ դնեմ։ Ես եմ ինձ պահում, այլևս չեմ պահում։ Արա։ Լավ է շրջում։ Չէ։ Հա։ Մեզ քար ա պետք։ Քար։ Հա։ Ժիլեզը անգե, ժիլեզը եթե փետից թրով քանդեմ կկորի։ Մենք էլ երկու հատ քար ունենք։ Ստիպված պիտի քանդեմ։ Բաս ես Ասում եմ ստիպված պիտի քանդ։ Արա, հենա, չէ, մի քանդի, մի քանդի։ Էս աշկից դու ես վեկալ ես, ստեղ ես դրե։ Հա, ես եմ դրե։ Հա, արա, բա տենց բան կա, շուտ ասա, չէ, չգիտես որ ինձի քար ա պետք։ Արա, ես կոմ արի, ես բան եմ ուզում սարքեմ, ինքը հելնում ա դեմս, հետո եկասի խի խփեց։ Ես ասեմ ոնց կարա ինքը մեզի բան չտա։ Արա։ Օ, եւս մեկ սունդուկ։ Դա ինչ կա մեջ։ Նետեր, մեկ էլ մի հատ գլխարկ։ Գել մի քիչ է ես քանդեմ։ Է։ Սա մի հատ էլ սունդուկ հանդիպեմ ու կտամ դու կքանդես։ Էլի ախպեր։ Սպանեցին ինձի։ Ես բան։ Այդ պարգել է։ Պարկած ենք քանդում շե։ Նայի գրաբին գրաբ էր էդ հիմա որ մեզի այդ բանը տված չլներ ու արա այդ ինչ ջարդեց։ Ինչ որ թուր էր մեջը։ Օ, էլի ջուր։ Սարդ։ Լխկի դրան։ Всё։ Սունդուկ հանդիպեցի էլի։ Չէ։ Ալմաս։ Արա, բայց մենք չունենք երեք հատ ժիլեզա։ Արա, բա ոնց։ Կարող է քեզ ընկած լինի։ Սպասիլը։ Արա, չէ, քեզը չի ընկել։ Կարող է ընկել է սունդուկի մեջ ես դրել։ Արա, խնդրում եմ, ասա ընկել է, էլի։ Լավ, էլի ախպեր։ Արա, մի ես էս ալմազը ոնց թողեմ, ջարդեմ։ Արա, մի խփի այդ կովին, մեղքը։ Գնանք։ Վախ, մամա ջան։ Արա, ես կարտան սարքողը չի մտածե, այ ախպեր, բա էս մարդիկ առանց ժիլես ոնց են քանդելու իմ տված ալմազը։ Всё։ Ժողովուրդ, կարող է արդեն այսօրվա համար էրիքա։ Մենք անցանք երկրորդ level։ Դա մի արա։ Արա դե հիմա պատահական խփեցի։ Պատահական։ Չէ, պատահական չէր այդ երկրորդը։ Ժողովուրդ ջան, արդեն վիդեոն բավականին երկար տևեց։ Մենք այս one block-ի ընթացքում հասցրեցինք ունենանք այս տարածքը, ու այս վեշերը, ինչպես տեսնում եք։ Ես է վեշը լիք ունեմ, ուղղակի չեմ կարող ստամ։ Տեսնես սնդուկում մեջը։ Կարամ դաժե ստեմ իտե։ Կարա սնդուկինը ցույց տաս նոր հաջող անենք։ Կարամ դաժե որ ստացվի, Սոֆի վեշերը բան անեմ, ցույց տամ։ Կարամ ստե սկրին անեմ, հետո Սոֆիի վեշերը ցույց կտամ։ Ստե ու կեսն է սնդուկի մեջը, սնդուկում ավելի լավ վեշեր ա։ Լավ։ Լավ ժողովուրդ ջան, մնացածը կտեսնեք երկրորդ սերիայում, եթե ձեզ դուր եկավ այս վիդեոն, անպայման դրեք լայքերը, նայեք, չնայած ինչը նայեք վիդեոն։ Լավ, եթե դուք նայել եք այս վիդեոն մինչև վերջ, ձեզ ուզում եմ ասեմ շնորհակալություն դիտման համար։ Ցտեսություն։ Արես ինչ դիրք է։ Արա, էս արա, էս ինչ էր կատարվում։ Լավ ժողովուրդ ջան, եթե նայեցիք մինչև էս պահը, դրեք լայքերը, բաժանորդագրվեք վախ մամա ջան։ Դրեք լայքերը, բաժանորդագրվեք ալիքին, դե ինչ, ցտեսություն։ Ցտեսություն։